Ստեփան Սևոյի Սամվելյան, 1980 թվականին ավարտել եմ Երևանի ֆինանսատնտեսագիտական տեխնիկումը, այնուհետև Սովետ ԽՍՀՄ բանակ, որից հետո ընդունվել եմ Մոսկվա Գյուղակադեմիան իմինի Տիմիրյազևը, տնտեսագիտական ֆակուլտետը հաշվապահություն, ու զբաղվել եմ անաձեռնելիությամբ այդ ժամանակ, աշխատել եմ թե խորհրդային տարիներում, որից հետո զբաղվել եմ անաձեռնելիությամբ, ապրել եմ մինչև 95 թվը Ռուսաստանում, ընդ որում 93-96 թվականներից, որի կարիքը չունեի, պարբերաբար անդադ գալիս էի Հայաստան, գնում էի, արտահանումով եմ զբաղվել, արտահանումով Հայաստան եմ ներկրել մեր գյուղի գյուղապետարանի փաստաթղթերով 30 բեռնատար ինքնաթիռ, դրան էլ գումարած, սնունդ եմ բերել, սնունդ եմ տարել, որ մեր Հայաստանի ամենանիլիկվիդնի ապրանքը փողի տեսքով հետգար Հայաստան, օգնել եմ, թե չէ, չգիտեմ մեր երկրին, 200 ֆուր Աբրամյան հովիգի պորտին գինի, 500 000 բանգա տոմատ, կոշկեղեն, ինչի համար, որ կարողանան հողամշակ բանվորը, ես գիտեմ, տոմատը սարքում են պամիտորից, ոչ թե կարտոշկից, որ ես փողը տալիս էի, տանում էի, բերում էի, որ ասենք կարելան մարդիկ կռիվ էր, ընդ չի, որ բոլորն են գնացել կռիվ, թիկունքում էր պետք անեն, դու ունենաս 1 000 000 տոննա ապրանք, պետք կարողանաս արտահանել, ես միշտ հասկացել եմ, որ յուրաքանչյուր պետության հաջողության գրավականը արտահանումն է, ասեմ ավելի, մի քիչ գլով գովամ, այսօրվա արտահանողների շատերը ինձ ճանաչում են, անուններ չդան, շատերի համար արտահանման դասատու եմ եղել, ուսուցիչ, օգնել եմ, հետո իրանք արդեն դարձել եմ մեծահարուստ, 99 թվականին օգնել եմ նաև մեր Արարատի ոսկու գործիչ ֆաբրիկային Իոնա Աբմենայա Սմալայենբերը առանց կանխավճարի 200 000 դոլարի, շատ էժան գնով, որ այդ վաղ ավելի շատ թանգեր էլի, 99 թվականին տեղափոխվել եմ Հայաստան, տեղափոխվելով Հայաստան հիմնադրել եմ Սիփան 1 ՍՊԸ-ն, ես իմ հարազատ քերուս որդու հետ, ես ֆինանսավորողն էի քերուս որդին, որպես Հայաստանի Հանրապետության թիմի մասնագետ, Պետրոսյան Գագիկ Խաչիկի, մենք համագյուղացի, հետո պարզվեց, նպատակը մեկն էր, ինչ խոսք, կամ փող աշխատել, համել աշխատատեղ ստեղծել, ու պիտի ստանային թույլտվություն, 99 թվականին մի կերպ ստացանք այդ թույլտվություն կոչվածը, որին աջակցեց մեր համագյուղացի Արմեն Զավենի Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի փոքր, ամենափոքր եղբայրը, և սեպտեմբերից սկսած, օգոստոսի վերջից սեպտեմբերից սկսած սկսեցինք շինարարական, կառուցողական աշխատանքները այդ գործարանի, իդեպ էսենին գործարանա, որի համար, որի մասին, այսօր շատերը խոսում են 8 միլիոն ֆրան տվի, 5 միլիոն չգիտեմ ումը տվեցի, դրա հիմնադիրը մենք ենք եղել, ես որպես ֆինանսավորող, քերուս տղես, որպես սուպեր մասնագետ, բարի բունի մասով Հայաստանի Հանրապետության մեջ սուպեր մասնագետ, ու համել աշխատատեղ, ընդ որում ես կարամ անգիր հիշեցնեմ բոլորին, այդ թվում նաև Արարատի ցեմենտի պետական կարգավիճակ ունեցող ցեմենտի գործարանում աշխատողները ստանում են 40 000 դրամ, մենք գոնե 250 000 աշխատաբարձ ենք տալի, սեպտեմբերից սկսած առաջի ապրանքը ոսկու խտանյութ վաճառել ենք Մանես Վալեքսին, Ալավերդու կոմբինատին էլի, մայիս ամսին, իսկ մինչև մայիս ամիս աշխատավարձը տվել ենք, սարքավորումներն արել ենք, ամեն ինչն արել ենք էլի, ու սկսեց մի խոսքով ընկա, հունի մեջ գնում էր աշխատանքը, հետո դարձանք քաղաքական մանևրների զոհ, ասենք ես անձամբ նման բաներ չեմ սիրել, չեմ հարգել, չեմ հասկացել ինչ նշանակում հանրապետական, ինչ նշանակում դաշնակ, որովհետև ես չեմ տեսել 2 քտաների հանրապետական, 3 աշկանի դաշնակ, 3 անկանջանի կրված կամ չկրված, մենք բոլորս մի ազգ ենք, ով ինչ կարողացել է արել է, մեկը թիկունքում, մեկը գնացել է կրվել է, ես խոնարհվում եմ բոլոր զոհերի առաջ Եռաբլուրի, չեմ խոնարհվում կրված ու հանցագործություն անողների համար, որ ատելով ատում եմ մարդուն, ով որ ընդհանրապես չի եղել կրվի դաշտում, վաբշե մի վայրկյան չի եղել, բայց ամենուր խոսումա թե դիրքերում եմ եղել 4 տարի,
Մեդալները ընդունում, այդ մեդալները որտեղից են դիրքերում աերել, մեդալները վերեն, վիրավորնակ իմ համագյուղացի մեկնացում է, ես 4 տարի կրվել եմ, 3 անգամ վիրավորվել եմ, 2 անգամ զոհվել է, վերջի զոհվելությունը մի քիչ բերեցել են սրանտուն այս լագազին. Ու մի խոսքով, մենք որպես բան չանենք, մեր աշխատանքը սկսեցինք տանել, աշխատում ենք, առաջի 2 ամսվա մեջ մենք դարձանք 100 խոշորատու հարկատուններից մեկը Հայաստանի Հանրապետությունում։ Հետո այդ քաղաքական վայրի վերումների, ես նոր եկած Հայաստան, չգիտեմ էլ ով ինչ ոնց, այս ամեն ինչի ժամանակ, ի դեպ ասեմ, 3 տարվա ընթացքում շատ տոնաժն չասեմ, ինչքան ձրի բաժաներ եմ կրված տղերքին, եգազներին Ղարաբաղից, մեր գյուղապետարանի բանով էլի, ես չեմ խառնել անձամբ. Ես ցուցամոլություն չեմ սիրեմ, արել եմ բարից բունի մաստով, ու այսօր էլ պետք է 10 տարի եւս քնեմ, որ այս արտահանողները սովորեն արտահանել։ Ասեմ նաեւ, որ ես իմ ես ասելով, ես ինչ որ խոսում եմ, ասում եմ, ասեցի արդեն երևի նորից եմ կրկնեմ, որևէ մեկի ջրաղացին ջուր չեմ ուզում լցնեմ, ոչ մեկի, ասում եմ լրիվ իրականություն, մի տար անգամ ավելորդ բար չեմ ասում։ Նաեւ մի փոքր տնտեսագետ դինելով կարամ ասեմ նաեւ վերջին 25 տարվա մեջ, այդքան որ խոսում են, այսինչ կուսակցյան, այնինչ կուսակցյան, չգիտեմ, տնտեսատգետներ են դրանք, տնտեսագետ չեն, որ ներդրում չկա Հայաստանում, ներդրում չի էլ եղել Հայաստանում ընդհանրապես։ Մեր ազգի ազգաբնակչությունը թալանած փողերը տարել են օֆշորային գոտիներ, բերել են, դրել են, հեսա վաղը միսօրը փառք ասում, մեր քնիչները կաբացություն, որ թե Ամուսարի փողերն է հայկական թալանի փող, թե մնացած գործարանների, սա Հայաստանից թալանած փողերի ներդրում է։ Հետո ես ընդգնելով քաղաքական պետական կատոկի տակ, ունեի 2 ճանապար։ Նախ ձերբակալեցին 2003 թվականին ինձ, փոքր տարաձայնություն ունենալով Արմեն Սարգսյանի հետ, ես առաջարկեցի իմ փայաբաժինը ինքը գնի, իմ փայաբաժինը, ընդ որում ես ինչքան գումար դրել եմ, այդ գումարն էլ վերցնում եմ։ Չէ, Սիպան մեկ ոսկու գործարանը Մեղրիում։ Ես Արա Ցեմենտի հետ գործ չեմ ունեցել, ես Հայաստանը ճանաչել եմ այդ մի տարվա մեջ, Արիուպորտից Արարատ, Արարատից Երևան, կարոտը սառել եմ ամեն քարից, ճամպից, սառից, հետո հետ եմ գնացել, այդքան մի բան։ Ասա հա խապեց, ստախոս, ասեմ, թալանի հիմնադիր անձնավորությունը, ինքը, միանշանակ, մեր գյուղում ցայտաղբյուր դրած չկան, մի հատ, չգիտեմ, ես ինչ լամպուշկա փոխած չկան, որ լույս վառվի էլի, իրանք երկու եղբայրներով, 8 տարի լինելով պետական կարգավիճակ ունեցող ցեմենտի գործարանում դիրեկտոր, այդ մարդը չի հասկացել, մեր Արարատի չեն էլ իմացել, թե ինչ անշանակում խոպան, արտագնա աշխատանք, իրանք ստեղծած ոչինչ չունեն։ Օրինակներից մեկը Չարեն Ծավալի լիզինը, Չարեն Ծավալի լիզին գործարանը, նույն Արմեն Սարգսյանը կոբեկներով սեփականացրեց, այս վերջերս ես տեսա Նազիկ Ամիրյանը, ինչա, Մանվելի կինը, Չարեն Ծավալի միշտ շշերի գործարանը եղել 2001 թվականին, այդ շշերի գործարանը օգտագործելով որպես միջոց փողերը լվացել, թե ինչ արել, քրեական գործ են հարուցել, կեց են մեր իրավապահները, ես ուրախ եմ, շատ ուրախ եմ, բայց լիզինը, որ համաշխարհային նշանակություն ուներ, այդ նույն լիզինում, որ աշխատել են 400-500, միանգամից Արամի Վարշավետյան տարիներ էր կարծեմ, արմատախիլ արեցին, վաճառեցին Պարսկաստան, մեզ հզոր գործարան խորհրդային միության տարիներին, ձերներ չէր աշխատում, թող մնար, հետո կաշխատեր, որովհետև տգետ են, արտահանում չգիտեն, մարդկանց հետ շփվել չգիտեն, իրանց մի բանը, իրանց առումունքը մեկն այլ է, թալան, գումարած թալան, իրանց մոտ չի եղել, չունեն մի փոքր արտադրություն, որ դրեն մարդն աշխատի, գողոնը առել են, լցել են տակները, հետո հարմարվել են բանակ, հետո 2003 թվականին ինքը ինձ խոստացա, որ կվերցնի իմ փայաբաժինը, իմ գումարս կդա, խապեց, ես թողեցի գնացել Ռուսաստան, ինձ զանգին ասին, իրա սանիկը, Էշմիածնցի իրանման մի անձնավորություն, զանգեցին, թե բա Արնոխ կա այդ գործարանը, ու Արնոխն ասում է, 3 փայա բերեք, ես մի հոգու այդ գործ ունեմ, Պողոսի հետ ենթադրենք, ես մի հոգու այդ գործ ունեմ, պետք է լիազորագիր գրենք, որ
այդ մարդը միանգամից փողը տա, առնի։ Ես էլ Ռուսաստանից լիազորագիր գրեցի իմ փայաբաժնի համար, պարզապես ընդեղ ինձ նոտարիոս, շեֆ նոտարը, ասա, Ստեփան ջան, խնդրում եմ, դուք գրեք ոչ թե փայաբաժինը, այլ բաժնի տոմսերը։ Ասեցի, ինչի համար, ասա, կարող եք քեզի խապեն հետո։ Բաժնի տոմսը ուրիշ բան, այլ բան է, փայաբաժինն ուրիշ բան է։ Ես ինձ էլ գրեցի, բաժնի իմ բաժնի տոմսերը վարգեցի, հետո հետ եկա, գնացի, հետո հետ եկա, ասին համբերենք, ես որ վաղը աշունը գլի, հաջորդ տարի գլի, էլ չէի կարողանում ես համբերել, ես գնացի կոշի գավոտ, որտեղ որ նստած էր Արմեն Սարգսյանը, գնացի այնտեղ իրանացեցի գիտես ինչ կա, ինձ ոչ հարգանքն է բերեք ու մոտ, ոչ հարգանքը, ոչ էլ կարոտ է, էլի, ես եկել եմ իմանամ, վերջը-վերջը ես այս երկրում քաղաքական ինչ-որ շարժ ու ձևի մեջ չեմ եղել, էլի, պաճառն ասա, ես երբ եմ կարողանալու վերականգնեմ, իմ երեխերք ես խմորակեր երեխերք են, ընկավ մեզ պարգելի տակ, դնելով խոշոր գումար, թիվը չեմ ասի, ես պահին ոնց որ ընդհանում է ինչ-որ բան, ինքն ասա, հես այս օրերքում դուրս եմ գալի, անցավ մի վաղ, մի ժամանակ, կար ժամանակ, չորրորդ իշխանության թերթում Գոհար Վեզիրյանին հարցազրույց տվեց այս անձնավորությունը, Արմեն Սարգսյանը, ոմանք փորձում են սեպ խրել իմ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի միջև, ուզում եմ հիասթափեցնել նմաններին, նրանք եղել են կան ու միշտ կմնան իմ եղբոր եղբայրը, Վազգին եղբոր եղբայրները։ Եվ հետո ազատվելուց հետո Վազգին Սարգսյանը Արդան Արարատ քաղաքում, որտեղ ադրել էին, այդ օրը կոխցրած գալիս է, ուղիղ 15-20 րոպե բաժակաճառ է ասեմ, խմում է հանրապետականների կենացը, Ռոբերտ Քոչարյանի կենացը, Սերժ Սարգսյանի կենացը, ու բոլոր իր ասուլիսներում, բոլոր միջև առեսոր, մանվելը, ով չի տեսեք կենդանի Վազգենին, խնդրեմ մանվելին ասուս տալի, մանվելի տղուն ասուս տալի, սողուն, սողալու համար ծնված կենդանին երբեք չի թռնի, չի կարող թռչել։ Այս մարդը իրա ամեն ինչը արա, որ իրա նախկին գողոնն ու թալանը պաշտպանի, բոլոր իշխանությունների, այս տղեն բոլոր իշխանությունների սողունը, քաղաքական փայլևան, թե ինքը, թե իր այն մյուս եղբայրը։ Ես էլ տեսա էլ արդեն անհնար է, հնարավորություն չկա, դիմեցի պարոն վարչապետին, հարգարժան վարչապետին, ու մետ իրականում թող մանգան նայեն հին կադրերը, քայլել եմ մեկ գումարած մեկի ժամանակ, եղել եմ մինչև մարդի մեկը ներառյալ, չգիտեմ ինչի համար, մարդի մեկին բոլորին ձերբակալեցին, մի կողմ թողենք, ով էր լավ, ով էր վատ, մարդի մեկին անկախ նրանից թե ով էր հարտակում, նպատակը մեկն էր, փոխել էր բռնապետական համակարգը։ Ինչ ախոսում հարտակում կանգնածը, կայական նշանակություն չունի, մի նպատակուն էր ձերբազատվեինք ես բռնապետերից, թալանչիներից, ու չգիտեմ ինչում, դրանից հետո էլ տնային կալանք, էլ տարան կենտրոնի բաժին ծեզեցին միլիցեքը, ով ռոզիսկի տակ հետախոզման մեջ ընկավ, Արամ Զավենիչը դերները լոտի փոթի եկավ հասավ դեղ, հետ դարձավ գնաց ու գնաց տուն։ Բոլոր իշխանությունների ծառան, հլու հունազան ծառան, նպատակը մեկն է եղել, եղածը եղածա, ես այսօր բոլոր դադերին գնում եմ, ես չեմ տենեմ, որ դրանք բողոք են, ես չեմ ասում, թե ով 27-ը կազմակերպել, ես չգիտեմ, բայց քանի որ իրանց օրոք է եղել, թող գան նաև իրանք էլ մի բան ասա, չէ։ Դա դառնանք ձեր մասնաբաժնի։ Մասնաբաժինս, ժամանակ էր պետք, ես իմ ինչ էր պետք, վաճարեցին 3.700.000 դոլարով, 3.700.000 դոլարով, հետո ընդեղ այդ վաճարկի մեջ ինչու, հետո այդ մեր հաշվ, ես պետրեգիսնից հանել եմ թվեր, հաջորդ անգամ վաճարում են 45.000.000 դոլարով, այսինքն, միատ մի միլոն, միատ 3.7, միատ չգիտեմ 45.000.000, հաստատ մեր գործանան այդ գումարը չկար, չեր արժում, հաստատ, որև փողատեր, եթե փող ունի, ուրեմն խելացի է, այդքան չէր տա այդ գործանին։ Սա մեր գործանը դարձավ միակ փողերի լվացքի մեքենա։ Թե ինչ փողեր էր, ինչ թալանի փողեր էր, Էգան Մդան թալանեցին, մենք մնաց մեզ այսօր վաղը միսօր, դրանից հետո տեղափոխված Երևան, ակադեմիկոսների շենքում ապրեն, Բաղրամյան 22, ազգային ժողովի դիմաց։ Ինտերվյու էր տալիս է, որ պապն է կտակե թորան վրա, էլի, պապը հաստատ ակադեմիկոս չէ էլ է, իրա պապը ակադեմիկոս չէ էլ է,
ուտենց իրանք հիմա լռում են, իմ մեր փայի արումով, ուտեղ գնացինք պատնեշի Ռաստվանք, իր ինչ պատնեշ, ով մեզի պետի բանտար, ստիպված արդեն Թավշյա հեղափոխությունից հետո դիմեցինք բան, վեցերորդ վարչության ԿՀԴՊՎԳԾ-ը, չգիտեմ ինչ, այդպես կազմակերպած հանցագործների դեմ տնտեսական պայքարի վարչություն։ Իրեն ասեմ, շատ ճարբիկ են, լուրջ լսում են քեզի, շատ լուրջ բան են անում, իրանք էլ թվաց, ես առաջ անգամ եմ ոստիկանների հետ, դրսերում ապրելով հանդեց, հաստար շատ եմ առնչվել, ու ինձ թվաց, որ իրոք բան կդարնա։ Հետո գալիսա Արմեն Սարգսյանը, իրա 25 հետ, ասումա, որ այդ փայաբաժինը օբշի բանա եղե, վաճարել է իրա մաման, մաման էլ կենդանի չի, էլ հարցակը կնիսունը տուպիկա կանգնում, նաև կիրարում են վաղեմության ժամկետ, բարը, ամենատհաշ բարնա, ու իշպես նաև միետի այսինչ որոշմամբ, այսինչ բանով արդեն հաջողություն, այսինք է ոն ինչ անշանական վաղեմության ժամկետ է, ես չեմ ասկանեմ, կամ միետ, ընես տպավորությունը, որ մարդու իրավունքների եվրոպական դադարանն մեր մոտ Թավշյա հեղափոխությունն արել, իրանք են նշանակել պատգամավոր, իրանք են նշանակել երկրի առաջնորդ։ Այսինքն գործ հարուցվել կարճում է։ Կարճում է, մի անգամից կարճում է, որդող նստեմ կանգնում էր Հոբի ու Սերջի կենասներ խմմ ջերմ հարաբերություններ ենք, երման հարաբերություններ ենք, թե ինչ հարաբերություններ ենք, ես չգիտեմ։ Ես որ ադրությամբ էլ դիմել ենք բան, ես հատկանում եմ փոքր ազգենք, մնացինք կուչին, ես չէի կարողանում անգամ միատ 50 դրամ տալ, որ իմ երեխերքը գնային դպրոց բուլկ, միջմանը միատ բուլկի արնեի։ Թալանի հիմնադիրը, հենց սկսել է հենց իրանմանը, խնդրեմ, ել բանը, 2003 թվին իր Քոչայանը զերոյացրեց, թո սուտը գելին է մտնի, թո ես կամենամ ծանգացած մեր Հայաստանի ընտանիք, նման ձելի զրոյացած զլի, ծանգացած մեր Հայաստանի ամենա կյասի բնտանիքը, թո նմանատիպ զրոյացած զլի, ես վաճարելա։ Քրիական գործը ոտ կունում է կարջվել, նախաքնության ոտ կունում։ Ինչ նախաքնություն, ծավը տանեմ, մեզի պտի իրանք ընտանրապես պտի տասորյա ժամկետում հայտնմ են, քրիական գործ հարուցելա, թե չ ես հիմա վրազում եմ գնդապետ էր, ես հիմա վրազում եմ գնդում եմ մարդի մեկին, ասը մարդում մեկին քոնմանները կայնան գրխներիս, որ մեր ժողողթից պանին, դու ես մեզ մարդի մեկին չանես, պախնում այսի, ու ասում բախի պատասխանը փոշտ ալյոն ամեղավոր, իպր իրանց գործավարը սխալ հասիա ուղարգե է, հետա եգ է, երեկ անգամ կարար հետգար գնար, ավրել ամսին նոր գալիսաբան, որ գործը բանա, այսինչ հանգամանքներով, վաղեմության ժամկետ, որից հետո
Կամաց, կամաց, ես իմ տանը սնունեցել եմ, մեր ամբոս գյուղը գիտի, որ թե մեջը չեմ ասել, մի 10,000 հեծանիվի կամեր պագրիշ կա, ձետ մեծ, ծախել եմ կամաց, կամաց դրել եմ դա վրա, այլ արդը չգիրեմ իշկանա, հետո ասենք թեքուց 1,000 դոլար, հետո ես մեր հիմնարկը արժեր գիլ, ձեր կեին բերե տեխնիկա, ունեին 3-4 մի հատ տեխնիկա, մնացածը վարձով եք վերցնեմ, հետո ձեր բերեցին 35 կամացո տրակտոր, հետի ես նիշավ եք սրեցի, որ հետո փողը տայի, հետո հետ բերեցի. Կամազներ, կրազներ, ամեն ձևի մեքենաներ բերինք, տրակտորներ, մենք կարողանում ենք մեղի գյուղերում, ավտոբուս էին կարադրել ենք, որ ժողովրդին գյուղի երեխերքին, բերեին դպրոց տանեին մեր հաշվին. Հարգերը ժամանակին ուզում էինք, ոնց որ պետք է, որպես խոշոր հարգատու։ Առեսովադրությամբ, այս տրիգը ագահը, իրանք ագահության գերի են։ Այս տրիգը ագահը մինչև առեսոր, որևէ բան չունի, հետո ես պետրեգիստրից հանում եմ թվերը, իրանք սաղ ջնջար դնել եմ, հանում եմ թվերը իմ մասնաբաժինի հետ կապված, իմ փայաբաժնի, հետո ընդեղ պետրեգիստրից պարզումա 45 միլիոն դոլար փող ա եկել մեր հաշվին։ Այսինքն պատմել ասեք ազվոյ իրանք մեր 49%-ից ոչ էր փողստացա, ոչ էր կերուստղել։ Չիշն ասաց կերուստղուն տանում են, ես մի 16 տարի կերուստղել չեմ շրտվե։ Տարազանության պատճարով ունեի ծանր խոշոր վախենալու իրոք վախի սարսապի մտնոլորդեր իմ համար, ունեի տարբերակ հետո ես տղեն ասմախպել, բերմատուն ճամպինել ինչ-որ կովեի, թե չգիտեմ ինչ բաժագի մեջ բան ենք, հսում ինքը մինչև կալի հասմա Արարատ, ճամպին մի անգամ էր բանքամ ավտոն կայնսնմա, ադենց մի կետ, հետո էլ ուր գնար ես տղեն բողոքել, ինքն ասմատ, ինքը ես իմ ինչ փովերա դրե, իրան հավադում են, մեզի չեն հավադում, ինքն ասմատ Ստեպանը կոշ չի եգ է իմ մոտ, իրան հավադում են, մեզ չեն հավադում, ինքն ասմատ, որ ինքը կոշի կալանավարում, կալանավարից, մինչև 5-6 տարի դրանք ինձ չեն է դակրգում, պարձապես իրասվտերին մարդիկ հավադում են, իրասվտերին մարդիկ հավադում են, մենք ասում ենք, դեմ արդեն դնում ենք, եթե ես գումար եմ վերցրել, եթե դուք իր փող եք բար, ես բնի ստորագրեմ, որ դու սրիգա հանցագոր, թի մեկ հանցագորդնա, ասեմ ավելին, Մանվել գրիքորյանի, որ համերվադում ես Արմեն Սարգսյանի հետ, Մանվել գրիքորյանը ձյունանուշիգա, հաստատ, թո մանակը կիրտնայան կտենան, ինչի համար, որինակ տեսեք, կարավարությունում ու բանիկոլ ջան, տորմուս տանք առաշտանենք երգիրը, հոչ են գնալու ադամ ու եվան, ընես տպավորությունա, որ ադամ ու եվան 90-2000 են էլ, ադամ ու եվան երբ են էլ, ես չի գիրը, հոչ են գնալու, կաննենք տանենք առաջ, շողի կարշից չէ ուզ է, եգել եմ տղամարդավեր ասնում աղպեր, ես եգել եմ հիմանահատի պարքերի մեջ եմ, քո պաճարով, ես տարեգան 10 մեր հայկական ամենան երիկ վիտնը աբրակա հանեի դուր, գոնել կարնեի իմ գումարը, իմ ընտանիքի գումարը, տուն դուրս է գալի, ես գնում եմ Գերմանիա մի տարի, մարդա ուղարգեմ, որ ինձի վիզա խպեն ես կոմենքոմ, բդի գնալու սորդներ գիտի նոյեմբերի 4-ին գնում եմ,
նոյեմբերի 2-ին պետք է բերի գումարը ստա, որ ես էլ իմ գումարի հարցերը լուծեմ, գումարս էլ չի տալի նորից, գիրի, որ առավոտ 4-ին թռնում եմ ընդեր, եթե զանգում եմ հեռախոսս մի հատ վերցնում, դե բնական անձի ասում եմ, խի ես քրֆում, եղբայր ես տգետ չեմ, մի հատ դիմում եմ, ցանկացած ինձի իմ փոխարեն ուրիշ մարդ էլի, մի հատ խոսում ես, մի հատ դիմում ես, մի հատ առաջա, մի հատ մարդկային ձևով, հետո տեսնես ես մարդը գնացել է իշխանության տակ, բոլոր իշխանությունների տակ մտել է ինքը, ստոլ բորենի, սողուն, բարից բուն իմաստով, ու ես որ չի գալի, իրան անդատ, ասում եմ արի գյուղ հանդիպենք, ասա որտեղ ես դուք ես էլ ազազ գմ, հելմա եթերա տալի, ժամանակին օգնել եմ Սասուն Միքայլյանին, օգնել եմ Էսինչյանին, ջեմ հարաբերությունների մեջ եմ սրա հետ, նրա հետ, անուններա տալի, ինչ գործ եմ ես դրանց հետ, ես ինչ գործ եմ դրանց հետ, ասաց իրանց երկար կյանք տա, ինչ ասիր, ասաց իրանց երկար կյանք տա, դուք դուբեր իրանք մեկ ազգով ընտրել ենք նմանին, թո ասեն արա հայտականք, դա այդ մարդու հարցերը լուծի, ինքներ երեխա ունի, 11 տարի երեխեքիս չեմ տեսել, 11 տարի հիմա բանի մեջ են, Ֆրանսիայում են, գիսել ընդեր Ռակով հիվանդա, 11 տարի ես մի քիչ էությամբ պայքարող եմ իմ կյանքից գնով, մինչև վերջ, եվ սկսած արդեն գործնանից հետո, քայլել եմ, մասնակցել եմ բոլոր հանրահավաքներին, եղել եմ Հայազգային կոնգրեսի վստահված անձ, սրբությամբ պահում եմ այդ անդամատոմսերը, տոմսերը, որպես վստահված անձ էլի, պայքարել եմ ինչև վերջ, ես իրան նորից եմ զգուշացնեմ, ու վաբշե պարոն վարշապետ, նաև դիմում եմ ձեզ, արդեն 2 տարի է, տարի ու կեսա, ես չեմ ճանաչում մեկին, ով Թավշյա հեղափոխությունից հետո դիմելով մեր իրավապահական կառույցներին, ստացել է մի պատասխան, ինչ-որ դրական լուծում ստացել է, չկա, լուծում ստացող չկա, կամ մի պատասխան, վաղեմության ժամկետ մարդու իրավունքների եվրոպական դադարան, դետոգա մեզ դու մեկ նասի, որ ես դիմել եմ ինձ իմ հարցերս լուծել են, ես այդ մարդու, ես կգամ ամբողջ հրապարակում կանեմ, կասեմ ներողություն եմ խնդրում իմ վրտողմունքի համար, իմ տակացած խոսելու համար, ոչ մի պահանջել չունեմ,